Մարտի 24-ին ԱՄՆ դեսպան Քելի Դեգդանի ախալքալակ կատարած այցի շրջանակներում տեղի ունեցավ հանդիպում Ջավախեթի հասարակական կազմակերպությունների եւ Զանգվածային լրատվամիջոցների հետ։ Հանդիպումը տեղի ունեցավ ախալքալակի Սերեկ գրասենյակում։ Վրաստանի ԱՄՆ դեսպանը հասարակական կազմակերպությունների եւ լրատվամիջոցների հետ հանդիպման ընթացքում լսեց նրանց առաջարկներն ու հարցերը։ Հասարակական կազմակերպությունները դեսպանի հետ հարց-պատասխան ձևաչափով խոսեցին Ռուսաստանից տնտեսապես կապված տարածաշրջանի առանձնահատկությունների մասին, ինչպես նաև այն խնդիրների մասին, որոնց հաճախ բախվում են տեղի հասարակական կազմակերպությունները եւ ԶԼՄ-ները։ Հուսով եմ, որ Վրաստանի քաղաքացիները գիտեն, որ քաղաքացիական հասարակությունը ժողովրդի Վրաստանի քաղաքացիների ձայնն է։ Մենք հազարավոր վրացիներ տեսանք, նրանք փողոց էին դուրս եկել ոչ թե որևէ քաղաքական կուսակցության պատճառով, այլ պարզապես ցույց տալու, որ իրենք ուզում են Եվրոպան և որ Եվրոպան իրենց ապագան է։ Սա ինձ հիշեցնում է Ժվանյայի խոսքերը. Ես վրացի եմ, հետևաբար եվրոպացի եմ։ Կարծում եմ, սա այն է, ինչ մենք տեսանք Ախլցխայի փողոցներում, Թբիլիսիում, Քութայիսիում, Բաթումիում։ Վերջին շրջանում ցավոք սրտի հաճախ է կրկնվում, թե իբր Ամերիկայի Միացյալ Նահանգները ցանկանում է երկրորդ ճակատ բացել Վրաստանում։ Ես ուզում եմ ձեզ ամբողջ սրտով եւ անկեղծորեն ասել, որ սա բացարձակապես մեծ սուտ է, քանի որ ԱՄՆ-ն ցանկանում է, որ այս պատերազմը ավելի քիչ տարածվի։ Անտրամաբանական է 30 տարի օգնել երկրին եւ միևնույն ժամանակ ցանկանալ պատերազմել եւ ոչնչացնել այն։ Մենք ունենք մի շարք կարեւոր ծրագրեր ախալքալակում ներառյալ Խելացի գյուղի նախագիծը, որն օգնում է ֆերմերներին թվային կապեր ստեղծելու համեմատաբար մեկուսացված գյուղերում։ Սամսխե Ջավախեթին այս ուժեղ կողմի հստակ արտահայտությունը, որտեղ էթնիկ եւ կրոնական փոքրամասնություններն ապրում են միասին։ ԱՄՆ-ն հպարտ է աջակցելու նախաձեռնություններին, որոնք գալիս են այնպիսի համայնքներից, ինչպիսին Ախալցիխը ախալքալակը նինոց Մինդան։ Դեսպան Քելի Դեգնանը լսեց բոլոր առաջարկները, որից հետո հայտարարեց, որ ԱՄՆ-ի նպատակն է զարգացնել երկրները, պահպանելով նրանց բազմազանությունն ու ինքնատիպությունը, որպեսզի պատերազմն ավարտվի եւ մարդիկ ապրեն խաղաղ պայմաններում, արարեն եւ զարգանան։ ԱՄՆ-ն 30 տարի ներդրումներ է կատարել Վրաստանի զարգացման եւ անվտանգության համար։ Առաջին դեպքում առաջինում ուզում եմ ասեմ, որ շատ կարևոր է, որ դեսպան Քելի այստեղ ախալքալակ, գիտեք, երկու օր այստեղ արդեն հանդիպում է, շատ ակտիվ հանդիպում հասարակական կազմակերպությունների հետ եւ հասարակության հետ։ Այս հանդիպման նինոս Մինդայից էլ ենք կանչել հասարակական կազմակերպություններից, դե հիմնականում երևի ուզում է իմանա, թե ինչ խնդիրներ կա շրջաններում, ժողովրդը ոնց ապրում, ինչ կարիքներ կա եւ ինչ կարա Միացյալ Նահանգներ անի ժողովրդի համար։ Հիմնականում սա է։ Գիտեք ինչ, փորձում ենք առաջինը, փորձում ենք բոլոր դոնորների հետ խոսանք, որ անձամբ ամջապես Ջավախքի լրագողների հետ աշխատի, քանի որ շատ կարևոր է հասարակության համար։ Այս վերջի երկու ամսի բոլորը տեսել են, որ շատ կարևոր է անկախ ամամուլը շրջաններում, չեմ բացառում, որ մոտապագայում զգաք այս օգնել է երևի, ոչ թե միայն ֆինանսականն եմ, նկատիվն է ոչ թե միայն ֆինանսական, այլ ուրիշ օգնություններ։ Շատ կարևոր է, որ պինդ լինեք, ուժեղ լինեք և կարողանաք, ասենք, ավելի պոպուլար լինեք ժողովրդի համար։ Դեսպանի մեկնելուց հետո Սերեկի գրասենյակում կազմակերպեց դասընթաց հասարակական կազմակերպությունների համար, որտեղ ԱՄՆ դեսպանատան աշխատակիցները խոսեցին հասարակական կազմակերպությունների կողմից Վրաստանում ԱՄՆ դեսպանատնից տարբեր միջոցառումների եւ զարգացման համար ֆինանսավորում ստանալու հնարավորությունների մասին։ Ես աճեշտին ներկայանամ մեր այս կենտրոնի աշխատանքի մոմենտով, քանի որ գիտեն այն ժողովուրդ ինչով կես զբաղվի, որ մեզ կենտրոնը ինչպես ախալքալակում կա, նույնն էլ նինոց Մինդայում կա, նույնն էլ մյուս ռեգիոններում, 4 ռեգիոն կա, հիմնականը Ջավախեթի ռեգիոնում երկուսն են, և մեր հիմնական խնդիր, որպեսզի ժամանակին ժողովրդին հասցնենք ինֆորմացիան, թե ինչ ծրագիրներ կարող են իրանք ժամանակին մասնակցեն այդ ծրագիրներին։ Կարող է լինել պետական ծրագիրներ, կարող է լինել միջազգային կազմակերպության ծրագիրներ, շատ անգամ ժողովուրդը չգիտնալով ինֆորմացիայի պակասության համար դուրս է նայում այդ ծրագիրներից։ Հիմնականը
ծրագրին օրինակ առաջին ասեմ որ մի անգամ ժողովուրդը պատրաստ լինի ամսի 3-ից ապրիլի մինչև 27-ը արդեն պատրաստվում է որ արդադրվի Վրաստանում ծրագիրը արդեն ներգրավվեց եւ ժողովուրդը կարող է նստալ իրանց բիզնես գաղափարները կոնկրետ դա բիզնեսին է վերաբերվում այլ ոչ թե գյուղտնտեսական աբրանքի առաջի աբրանքի արդադրման որ ժողովուրդը գիտենան եթե ինչ որ վերաբերում է գյուղտնտեսական առաջի աբրանքի արդադրման դա արդեն գյուղտնտեսության մինիստրությունն է անում որ ժողովուրդը լավ ջոգեն եւ ճիշտ մոդիգնան այդ հարցը ովը հանդիպում է ուրեմն ամերիկայի միացյալ նահանգի դեսպաներեկի եւ ինքը այսօր ներգրավեց հիմնական հարաբերությունները հասարակական կազմակերպությունների մեդիային եւ երիտասարդական կազմակերպությունների բիզնեսին եւ ֆերմերները որովհետեւ կարողանան ճիշտ նորից աշխատեն որ ավելի լավ համամիտ աշխատեն միասին բոլոր սեկտորները վերցնենք հասարակական կազմակերպությունը pedagogan կազմակերպությունները եւ նույնիսկ բիզնեսն ու ֆերմերները միասին հիմնական հիմա այսօր արդեն տրեյնինգ է ուրեմն հանձնացվում որպեսզի ճիշտ սովորեն ամերիկա միացյալ նահանգների դեսպանատության ինչ ծրագրեր կան որպեսզի կարողանան ներգրավել եւ տարբեր սֆերոներով աշխատեն այնտեղ հիմնականը սոցիալական հարցերը թե կա եթե ասենք թե տնտեսության հետ կապված հարցերը թե վերցնենք դեմոկրատիային ուժեղացնելու համար ու ավելի ինչ ղանեն որ այդ բոլոր սեկտորները միասին աշխատեն ինչ կարիքներ կա որ ավելի ուժեղացնենք այդ թեմայը Նշենք, որ ԱՄՆ դեսպան Քելի Դեգնանի այցը Սամսխե-Ջավախեթի կազմակերպել էր բազմաց Վրաստան ոչ կառավարական կազմակերպությունը։